Կրկին բարակես բոլորին, այսօր երկրորդ լայվն եմ մտնում, ուղարկ եմ համարում, որ այսօրվա լայվի վերաբերյալ մեկ անգամ էլ անդրադառնամ հանրային հարթակում, Facebook-ով լայվ անեմ, որտեվ դա հայտարարություն է այսօրվա տեղի ունեցածը, որ աշխատանքների որակի վերաբերյալ 44 օրյա զոհված զինվորների հիշատակին կառուցվող կյանքի պուրակի անորակ աշխատանքների համար, այսօր ես որ այցելել էի, առաջիս այցն էր եղել, երբևիցե այսին հրապարակ չէի այցելել, այսօր էլ այցելելուց էլ տեսա, թե ինչ խայտառակ ձևի է այդտեղի աշխատանքները իրականանում, ու փաստացի արձանագրվում է այն, որ Հայաստանի Հանրապետությունում նույնիսկ 44 օրյա զոհված զինծառայողների հիշատակին կառուցվող պուրակը կառուցվում է անորակ շատ խայտառակ ձևի, ու դա անընդունելի է, ես չեմ հասկանում իրոքից, մարդիկ ինչով են մտածում, մարդիկ ինչով են զբաղված, դո պարգև ավաճաններ են ստանում, տեղս կողները, սաղ կոռուպցիայով են զբաղված, սաղ ամեն ինչ անտեսում են, նույնիսկ զինվորների հիշատակին կառուցվող կյանքի պուրակին էլ են, հա, աշխփագում, թողում են, որ ով ինչ ուզի անի, հա, իսկ մեր երկիրը արդեն սենց ասած, հա, տեղս կողները, պետությունը, հա, Երևանի քաղաքապետարանը, ինչ ասեմ, իշխանությունը սրբությունն էլ է կորցրել, հա, այսինքն ոնց է լինում, որ Չախոյանը երբ որ գնում է շինհրապարակ, հենց մուտքից, հենց ընդեղ էլ ուրիշ այդ մուտքն է էլի գլխավոր, ես թերությունները տեսնում եմ, որ բորձուրի տակի բետոնի հիմքը սենց հողի պես փխրվում է, ժողովուրդ ջան, ինքներդ կարող եք մտնել այսօրվա իմ լայվը, տեսնեք ինչ խայտառակ աշխատանքները իրականանում, այսինքն խայտառակ փաստը այն է, որ հենց մուտք ոտ տնելով շինհրապարակ արդեն թերությունները, խախտումները, անորակ աշխատանքը զռում է, բայց երկարատև ժամանակ, հա, որ ամենօրյա ընթացքով, որ տեղս կողա մտնում, այսինքն չգիտեմ մտնում է թե չի մտնում, պարտավոր է, որ մտնի, տեղս կողա ամեն ինչը վերահսկի, որ այդ թերությունները չլինի, եւ այլն, եւ այլն, Երևանի քաղաքապետարանի աշխատողները, եւ այլն, այլ նույնիսկ կարելի ասել պատգամավորները մտահոգ, որ գոնե այդ պուրակով հետաքրքրված լինեն, վերջո զինվորների հիշատակի համար այդ պուրակը կառուցում, ոչ ոք չի տեսնում, բայց հենց Չախոյանը մտնում է, թերությունները սենց կիլոմետրերով գնում է, այդ ոնց է լինում, ժողովուրդ ջան, եթե այդ ամենի կոռուպցիա չի, աշխփագոցի չի, ծածկդնփոցի չի, ոնց է լինում, այդ ես գնում եմ այդ թերությունները հայտնաբերում եմ, իմ հայտնաբերելուց հետո կարծում եմ եւ այդ թերությունները կշտկվի, բայց եթե Չախոյանը չի այցելում այդ շինհրապարակ, թերությունները տենց մնում է, ու իրականում հենց այդպես է կա, ժողովուրդ ջան, եթե Չախոյանը շինհրապարակ չի մտնում, թերությունները չի տենում, չի արձանագրում, շինարարն է, որ ինչ շինարար լինի, խիղճը կորցրած շինարար լինի, տենց էլ օբյեկտը հանձնում են, ու տենց էլ Երևանի քաղաքապետարան անորակ աշխատանքի համար վճարում է, այդպես բազմակի շինհրապարակներ կա, ես հանրայնացրել եմ, բա ըս խայտառակությունների միջև ինչքան պիտի շարունակվի, դրա համար էլ մեր երկիրը
չի զարգանում, առաջ չի գնում, ընդհակառակը հետ է գնում, որտեղ սաղ կաշարք կոռուպցիա ծածկադրված աշխփագոցի է, նույնիսկ սենց սուրբ պուրակ կառուցելու մեջ է մարդիկ իրանց սրբությունը կորցրել, իշխանությունը, քաղաքապետարանը, որովհետև բաստողի վիճակը, այդտենց բան գոնե այդ պուրակում պիտի տես բան չլիներ, տեղ հսկողը նրա համար է գոյություն ունի, որ նման անորակ աշխատանքներ տեղի չունենա, չարձանագրվի, բայց մենք տեսնում ենք այլ հակառակը, որ կա, արվում է, շարունակվում է, Սիսիանի եզրաքարեր են բերում դնում Էժանոց, ու ոչ ոքին դա չի հետաքրքրում, այդքան որ մարդիկ գալստուկ են կապում, կոստյում են հագնում, սիրուն նկարվում են, գնում են պուրակ, այցեր են կատարում, բա ոչ ոքին չի հետաքրքրում, այդ էի թղթաբանությունը բացեն, ուսումնասիրեն, հարց տան, այդ ոնց եղավ, որ այդտեղի շինարարը, կազմակերպությունը, ով որ այդ պուրակի աշխատանքները հաղթել է, ոնց է լինում, որ մոտավոր 30% ինքնարժեքից ինքը Էժանով է շահել, բա հարց, օրինակ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյան, օրինակ դու կամ իրան փոխանցեք, ասեք Տիգրան Ավինյան, որ դու այդ պուրակը սարքում ես, գիտես որ շինարարը 30% ինքնարժեքից Էժանով է տարել, ու հարց չի առաջանում, բայց շինարարը ոնց է կարողանալու որակով քեզ այդ պուրակը հանձնի, չի կարողանալու, շինարարը միտեղ ուզի չուզի պիտի, որտեղ ուրիշ բացատրություն ես չեմ տեսնում, ըտ ուրիշ պատասխան չկա, իմ կարծիքով էդ է, շինարարը միտեղ պիտի խափի քցի, ծավալները հավելագրի, անորակ աշխատանք անի, միտեղ ուրդե ինչ խափ ստա, որ կարնա բանը ուրակը հանձնի, 30% Էժան ոնց է տանում տենդերը, հետո լա զարմանում են, ասում են ոնց էլա որ աշխատանքները սենց էլա, քանդվում է, փշրվում է, բա դրա համար է մարդիկ գործ փախցնելու համար 30% Էժան տանում են, պլուսը դրան հարկեր են վճարում, եվ այլն ենդես, մենդես, իտոգում դուրս է գալի, բա շինարարը, բա պիտի տենց անորակ գործ անի, բա պատկան մարմինները, իշխանությունը, հակակոռուպցիոնը, ԱԾ-ն, ոստիկանությունը, որ հիմա ես դիմումներ եմ գրելու, բա ժողովուրդ ո՞ւր եք դուք, ինչի համար եք դուք, պատգամավորները թեկուզ, Նիկոլ Փաշինյանը իր ելույթներից մեկում ասում է, մենք ինչ կաշարք ենք վեկալում, եթե մի բան պոկվում է, բանը անում, ժողովրդը մտածում է ներքևից միջև վերև, հա, միջև վարչապետ կաշարքը գնում, իրար մեջ կիսում են, փաստացի հենց այդպես է լինում, որովհետև եթե կյանքի պուրակում 44 օրը սոված իմ ծառայողների հիշատակին կառուցող պուրակն է այդպես անորակ կառուցվում, ժողովուրդը էլ ուրիշ կարծելու, մտածելու տարբերակ չի լինում, հիմա ժողովուրդ ջան, ուղղակի սա հայտարարությունն է, ես արդեն չգիտեմ ես ինչ է կատարվում երկրում, հետ զարգացում է տեղի ունենում, հետո մի քիչ գնա, ես չգիտեմ, այն հողի գրունտային ճանապարհներ են լնելու, որտեղ քաղաքապետարանը ասֆալտ չի կարում անի, ոչ մի մեր երկրում ոչ մի բան չեն կարում անեն, ասֆալտ չեն կարում անեն, փոշ չեն կարում անեն, ասֆալտի մեջ գողանում են, թալանում են, անորակ են անում, ու իտոգում ենք տեսնում ենք ոչ ոք չի պատժվում այդ ամենիչի համար, գումարները վճարվում է, բայց պետությունը իր գործառույթի ինչու՞մ է, եթե ոչինչ չի կարում անի, նսի հայտարարություն է, այս հայտարարությունը պետք է արձանագրվի, չնայած արդեն որևէ անգամն է արձանագրված, բայց սա առաջին դեպքն է, որ այդ պուրակը նման կառուցվող պուրակը պիտի այսօրին չլիներ, պիտի տենց բան այդ պուրակում չլիներ,
Piti իշխանությունը տենց բան թույլ չտա, որովհետև դա զոհված զինվորների հիշատակին բուրակ է, տենց բան պիտի այդտեղ չլիներ, բայց իշխանությունը իրաց անգործությունով նպաստեցին, որ այդ շին հրապարակում այդպես խայտառակությունները տեղի ունենում, բետոնը քանդվում է, ջան, ջան, սուտ բան ցույց չեմ տվել, կարեք մտնեք լայվով տեսնեք, չեք հավատում, ինքներդ այցելեք, ընդե տեսեք, որ իրան շինարարի սարքած բետոնը, այս ձեռով ես քանդում եմ, քշրվում հողի պես, այդ օրինակով եմ ցույց տալու, որ հողն էլ ասես քանդվում, չորացած, քշրվում, համ այդ բետոնը, եզրաքարերն արգելված, չթույլատրվող եզրաքարեր է տեղադրված Սիսիանի, որը ավտոն պակրիշկով կպնում է, ինքը թռնում է, փխրվում է, չի թույլատրվում, չի կարելի, տեղադրած է, հենապատերին, սյուներին վիբրացիա չեն տվել, բետոնը մարկին չի համապատասխան, բայց ամեն ինչը գումար է, չէ՞, պետությունը դրա համար փող է տալի, չէ՞, օրինակ այս որակի համար, եթե բետոնը B15 պիտի լինի, B15-ի համար X գումար է տալի, 17-ի համար X գումար է տալի, բայց իրականում շինարարը չի դրել այդ բետոնը, չկա, այդ ոնց է լինում, ինքն իրան անձրևից հա ինչից փխրվում է, թե մարդը ասի էտի ցուրտն է տարել, ցրտից է եղել, այնենց անի ցուրտը չտաներ, հիմա այսինքն եթե Երևանի քաղաքապետարանը գաչ քսելու աշխատանքներ պատվիրի, շինարարը գնա ձմեռով գաչ քսի, ցուրտը տանի պատերը ճակի, ուրեմն ի՞նչ, Երևանի քաղաքապետարանն է մեղավոր, թե շինարարը, պարզվում է շինարարը, որ ցրտին գնաց է գաճա քաշը, քսե, կասեն ցուրտն է տարել, ես էլ ասում եմ ցուրտը չի տարել բետոնը, ցեցն է կերել, հա ժողովուրդ ջան, ցեց է եկել կերել է բետոնը, մեր հիմիկվա իշխանությունը ընենց միամիտ է, ընենց չի հասկանում, որ շինարարը, որ ասի այդ բետոնը, որ օրինակ խոսքի օրինակ սենց են ես պատկերացնում, եթե վաղը Տիգրան Ավինյանը գնա շին հրապարակ, ասի օրինակ շինարար ջան, ֆի այս բետոնը քանդվում, օրինակ եթե ես էլ լինեմ շինարար, ասեմ Տիգրան Ավինյան, ցես նա եկել կերելա, փխրվելա, քանդվելա, մենք կապ չունենք, նախագծով հեսա, բետոնը մենք արել ենք, ցես եկել կերելա, Տիգրան Ավինյանը էլ սենց կանի, հա, հա, պետք է խստացնեմ, պիտի պարգևավճարները շատացնենք, սենց չի լինի, ու կետա, բայց չի հարցնի, ի՞նչ ցեց, ի՞նչ բան, որտեղ ընդ է հասկացող մարդ չկա, քանի ամիս է այդ բորձուրը ընդ է տեղադրած է, սարքած է, տես փշրված վիճակում է, ոչ ոք չի տեսել, որը պիտի ամեն օրը այցով տեղսկողը, պիտի այդ ամեն ինչ արդեն շուտվանից շտկած լինեին, այդ եզրաքարերը ընդհանրապես պիտի ընդ է չլինեն, ու էտա ժողովուրդ ջան, մեր երկրի վիճակը էսա, որ մեր պետությունը սրբությունը կորցրել է, որովհետև այս ամեն ինչին ուրիշ պատասխան չեմ տեսնում, որովհետև 44 օրը զոհված զինծառայողների հիշատակին կառուցվող բուրակը այսօր այդ օրին է, ուրիշ մին է, որտով ոչ ոք չնեղանա, այսօր իրականությունն է դա, այն շին հրապարակում, որ այդպես բան պիտի չլիներ, եղավ, ես այդպես սրբություն կորցնելուց էլ ուրիշ համապատասխան բառ չեմ գտնում, շինարարին ես այնքանով ընդ չեմ մեղադրում, որովհետև այդտեղի գործառույթը, որ այսօր այդ վիճակին է, կառավարության, իշխանության տեղհսկողի պատասխանատվություն, շինարարը պիտի այդպես լաներ, որովհետև 30% էժան է կրել, ես ժողովուրդ ջան, անցած տարի դեր շինարական աշխատանքները չէր սկսվել, հենց հստակ Հարութ Ապիկյանի, Երևանի քաղաքապետարանի շին բարեկարգման վարչության աշխատակիցին հանդիպման ժամանակ ասել եմ Հարութ, այդ որ բուսաբանական այգին տենդերը շահել են, 30% էր իշքան էր, որ էժան շահելը, բայց ձեր մոտ հարց չի առաջանում, այդ շինարարը ո՞նց է կարողանալու այդ աշխատանքները սարքի, պարզի միտեղ պրավալ է տալու, միտեղ խապելու է, չգիտեմ, միտեղ բետոնի մեջ ջուրը շատ է լցելու, եւ այլն, եւ այլն, իտոգում
Արդեն չինարական աշխատանքներ չսկսած, ես արդեն կանխատեսել էի, որ այդ է մի բան ելնելու է, ու այսօր եղա, ու այսօր այդ կառույցը չկա, այդ տեղհսկողների ինստիտուտը չկա, մտահոգ, չգիտեմ, պաշտոնյաներ էլ չկան, դեպուտատ էլ չկան, որ ասեմ դիմեմ, մարդիկ գնան այդ հարցին լուծում տան, չկան. Ոչ ոքին չի հետաքրքրում, ոչ ոքին հանդեպ չի ուզում վատամարդը լինի. Այսինքն, ումից եք վատամարդը լինում? Զինվորների հիշատակին, հա, ասենք, այտենց տարս կառուցելուց համար մարդիկ վախենում են, գնա, չի գիտեմ, շինարարին տեղհսկողին սև ցուցակցեն, պատասխանատվության ենթարկեն կամ շտկել տան. Այսինքն, կներեք ժողովուրդ ջան, բայց դե, չի գիտեմ, ինչքանով տեղի կլինի, բայց ես համարում եմ տեղի, այսինքն, զոհված զինվորները այդ ամենին արժանի էին, հա, այդ փնթի անվորակ աշխատանքներին։ Նորից եմ ասում, ժողովուրդ ջան, ես այդտեղ մենակ մեղադրում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավորությամբ կառավարած բոլոր պատկան մարմիններին, որտեղ իրանք պիտի այդ ամեն ինչը կանխատեսեն, որովհետև պարզել, որ շինարարը եթե 30%, այսինքն ոչ թե 5%, ոչ 3%, ոչ 10%, 30% ընդհանուր արժեքից էժանով տենդերը կրել է, արդեն դա կասկածելի է, կասկածկա, ոնց են դու կարողանալու այդ շինարարություն անել, ընդ է հարկ ես մուծելու բան, այսինքն սմետան որ բացեն, ընդ է չի լինում այդ, արդեն ինքը ինստիտուտով արդեն փաստը, որ դա կոռուպցիա է, այդ ուրիշ բան չի կարա բացատրություն լինի, կամ շինարարի պիտի ծավալները հավելագրեն, որ ինքը ավել ծավալներ տա, որ ինքը այդ գումարով կարողանա որակով աշխատանք կատարի, կամ էլ անորակ պիտի աշխատանք կատարի, չգիտեմ, բետոնի մեջ ջուրը շատ տա, մտենց սարքելուց գնա, հիմա ես ուղղակի իդեք ինչա հետաքրքրում, օրինակ հենց Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը կամ վարչապետը Նիկոլ Փաշինյանը կամ պատգամավորները, դեպուտատները, Երևանի քաղաքապետարանի շին բարեկարգման վարչության բոլոր աշխատակիցները, օրինակ լավ, միա ձեզի հարց եմ տալի, դուք ինքները ձեզ մեջ մտածեք, ինքները ձեզ մեջ այդ հարցերը տվեք, օրինակ ասնի, օրինակ 20-ից 30 տարի դուք ձեր թոռան հետ, հա, կամ ծորան հետ, ծոր, հենց ասում պապիկը ձեռը բռնած գնա դա, ոսկի Տիգրան Ավինյանը կամ բոլորը ասի, թոռանը ծորան ասի, գիտես, երբ որ ես Երևանի քաղաքապետ էի, էսի ես եմ սարքել, իմ օրոք, իմ ծրագիրն է հելը, տենում ես, պապիտ ինչ որակով է սարքել, որ 30 տարի անցել է սարքել է, օրինակ, այդ պատմությունը, այդ չեն ուզում ոչ ոք կերտեն, թե ինչ ա ուզում Ավիրյանը, ինչ պատմություն ա ուզում կիրտի, որ հանկարծ 30 տարի հետո գնա ասի, Վալիկ ջան, ես քանդած ուրակը տենում ես, այդ ես 30 տարի առաջ սարքեցի, մենք անտեսեցինք, հիմա դեր համար է քանդվել է, ժողովուրդ, այդքան որ փողը հատկացում ա, այդ ուրակը մինիմում, չգիտեմ, դա պատմություն է կերտվելու, ինքը պիտի երկար տարիներ ծառայի, այլ ոչ թե 2 տարի հետո, ի՞նչ 2 տարի, մի քանի ամիս հետո գետնանցումի պես քանդվի, եթե դուք չեք կարում տիրապետեք, հելը գնացեք, թո մասնագետները գան աշխատեն, ես ինչ չեմ նկատի ունենում, որ ես գամ աշխատեմ, ես իմ մասին չեմ ասում, ուրիշ մարդկանց, բերել այդ վարչությունը, չասեմ ում եք բերել լծե, մարդիկ շինարարությունը չեն հասկանում, ասկի շին հրապարակ չեն գնում, եթե հասկանային այսօր այդ օրին չեր լինի, խայտառակությունը, ժողովուրդ ջան, հլը ես կարգի ես էլի կարող եմ չանդրադառնալ, բայց էսի այն պահնա, որ ուրիշ ձև չի կարելի այդ ամեն ինչ չանդրադառնալ, որտեղ նորից եմ կրկնում, 44 օրա զոհված զինծառայողների հիշատակին կառուցում է կյանքի պուրակը, ու ըտե մտեք ժողովուրդ ջան, լայվը տեսեք, ինքները խնդրում եմ բոլորի կիսվեք, տարածեք, տեսեք ինչ խայտառակություն է լինում,
Եսի ուղակի պետական խայտարակությունը, պետական մասշտաբի խայտարակությունը, պետությունը փաստում է, որ պետությունը ոչինչ չի կարող անել, գործառույթ չունի, պետության պատգամավորներին տեսնում են, պաշտոնյաներին, ասենք Վահան Քերոբյանին տեսան, տոմետները քանդվում, ասում է շինարարը ամեն ինչ ճիշտ է ասում, ճիշտ է անում, ամեն ինչ օրենքով է, այնքան մարդիկ չեն հասկանում, որ չի հասկանում, որ Շինարարը եկել է իրան ականջներին այնքան է լցել, այնքան է կտտել, այնքան է խաբել, որ ինքը այդ ստերին հավատել է օրենքով Շինարարը, ճիշտ չի, Շինարարը սխալ է, պրոստի մարդիկ այնքան հարիֆ են, որ ստերին հավատում են եւ իրավական ընդհանրաց չեն տալի։ Ու այսօր շատ դեպուտատներ, չգիտեմ, Եվալն այսօր էտ է, ամեսստերին հավատում են, որ ասում են միամիտն է, էտ է, կամ միամիտ են, կամ էլ կոռուպցիայով են զբաղվում, մտե ուրիշ բացատրություն չկա, ուրիշ բացատրություն չի կարելի, ժողովուրդ ջան, որովհետև հենց գլխավոր մուտքի մոտ բուսաբանական, հենց ես մտա Շին հրապարակ, տեսա, սաղ թերությունները, Բորձուրը այդ բետոնը ընդեա քանդվում ընդ, օրեկան այդքան մարդ է մտնում հելում, այդ ոչ ոք չի տեսնում, որ դա քանդվում է, անտեր է դառել այդ բուրակը, իշխանություն չունեն, թո մի հատ Երևանի քաղաքապետարանը օրինակ տեղհսկման աշխատանքների տենդերը նայի, տեղհսկողը ինչ գումարով է շահել, ու տեղհսկողին կանչի ասի, ապե օրինակ որ դու ես գումարով շահել, ես այդ տեղհսկողությունը ո՞նց ես անելու, Ավինյանը հելնում է իր գործակավարական նիստերի ժամանակ, սիրուն խոսում է, բայց տակը փուչի կա, տակը հիմք չկա, Ավինյան անցած տարի հելավ ասեց, տեղհսկողների հանդեպ մենք խստություն ենք բանանելու, ավելի խիստ ենք վերաբերվելու, իրանք թուղթ են մրում, թվարկեց մի կազմակերպություն, եթե չեմ սխալվում 70-ատ տեղհսկման աշխատանքներ է շահել, այս ոնց կարան 70-ատ հինգոքով տեղհսկողություն անեն, չի կարա տես բանը լինի, ու ինքն էլ ասում է, ճիշտ ասում է, ասում է, որ թուղթ են մրում, բա որ դու գիտեք, որ թուղթ են մրում, դու բա դենո արեք, ում եք սպասում, եթե չեք կարող, թող ուրեմն կյանքի պուրակը չսարքին, երբ որ կկարանաք այդ ժամանակ կանեք, թե միլիոնները պիտի դուրս գրեք, կյանքի պուրակը սարքեն, ինչ որ մարդիկ հարստանա, 5 տարի հետո, չգիտեմ, Ամ իք ժամանակ հետո այդ պուրակը պիտի քանդվի, մի օր ընդուց է մի բան փոքվելու, մի օր ընդուց է մի բան փոքվելու, ասֆալտն է քանդվելու, չնայած արդեն ընդը քանդված է, առաջի սլոյն է ասֆալտը, բայց ինչև է, նույնն էլ այտենց տեսակ, ժողովուրդ ջան, որ անցած տարի մարտ ամսին Մաշտոց Բողոտայի գետնանցումը, որ հանրային ասել է, ցույց է տվել, կոռուպցիա կա, ծավալների հավելագրում, անորակ շինարական աշխատանքներ եւ այլն, միջորես Ես արդեն էլի գետնացումը քանդել են, թազա սարքում են։ Բա մասնագետներ ուր է, Խորեն Գրիգորյանը իրան ճղում էր, մենք նախագծերը 1000 անգամ ստուգում ենք, եւ այլն, սուպեր մասնագետներ, բան, ըսկի չգիտեն ջրահեռացում ոնց են անում, ջրահեռացման տեխնոթագիր ով ոնց է գրելու, կամ բաբշե առհասարակ իրան գիտեն, ասենք ջրահեռացումը ոնց կարելի անել։ Ասենք անհասկանալի է, ու Գետնանցումը արդեն անցած տարիներից 2 անգամ մենակ քանդել են ջրահեռացման համար, չեն կարող ոչ սարքել, էլի ջուրը գնում լցվում է։ Էսի խայտարակություն է, ժողովուրդ ջան, էսի համդուրժել չի կարելի հստակ այդ բուրակի մասով, եթե իրոքից Հայաստանի Հանրապետությունում կա պատգամավոր, որ իրոքից ստացավ է, թող այս հարցին արագ լուծում տան, որտեղ զինվորների հիշատակին այդ բուրակը չի կարա լինի անորակ, ուղղակի չի կարա լինի, դա ասենք պետական մակարդակի դա խայտարակությունը ամոթ է, ընդը պիտի կատարվի աշխատանքներ ամենաբարձր որակի, այլ ոչ թե Շինարարը գնա 30% 30-35 ինչքան է Էժանով գրի շինարական աշխատանքները, Էժանով ինչ որ չգիտեմ մի ձև մի բան անելով շին հրապարակը հանձնի, չէ, այտենց բան չի լինելու, հանձնում եք, արեք ես ինձ թղթաբանությունը կանեմ,
Ես իրավական հիմքը կտամ, դուք եք տանեք, ծածկը դպրոց կանեք, այդ գործերը կկարճեք, ոնց որ գետնանցումի գործն եք կարճում, ոնց որ Երևանյան լճի գործն եք ծածկը դմփոցանում, ոնց որ Գայարձանի գործն եք ծածկը դմփոցանում, արեք, մեկ օրելիս մի օր էդի կլինի խոսքի օրինակ, մի շաբաթ հետո, 5 տարի հետո, 10 տարի հետո, այդ ամեն ինչը ես հույս ունեմ ամեն ինչը ընդմիշտ չի, թեկուզ 30 տարի հետո, այդ է ամեն ինչ արխիվանալու է, ու հույս ունենանք, որ օրերից մի օր կլինի արդար իրավապահ մարմիններ, այդ ժամանակ կհանեմ, կրկին այդ իրավական ընթացքը կտամ, ու բոլորը պատասխանատվության կենթարկվեն, ես ոչինչ չեմ մոռանալ, ու ոչինչ չեմ պատրաստվում մոռանալ, ես ամեն ինչը, ես հայտարարությունը չի կարելի ներել, եսի պետական պետականության հանդեպ դավաճանության քայլերը, որտեղ ուրիշ բան չկա ժողովուրդ ջան, ասենք ոչ ֆեյքա, ոչ սուտ, անցած տարվանից արդեն երրորդ տարի է Երևանի քաղաքապետարանը փոշի չի կարող սարքի, ես լսում եմ գործակալական նիստերը, Տիգրան Ավինյանը ոնց է վարում, Տիգրան Ավինյանին ինչա զեկուցում, արդեն զեկուցելու ժամանակ ես հասկանում եմ ինչա տեղի ունենալու, Տիգրան Գեղամյանը ասում է վասերի վերաբերել, ուղղակի խոսակցությունը գնաց գնաց, այդքան ասեմ, այնքան իրանք չեն հասկանում, որ անցած տարի, երբ որ խայտարակ Տիգրան Ավինյանի խոսքը հելա, որ Խորեն Գրիգորյանի այս ծավալների, որ փոսերը մենք սարքել ենք, որ այնտեղ փոսերը մնացել, Տիգրան Ավինյանը, որ ոլորտի շուտ մի շաբաթ ժամանակ էր տվել, որ այն աջապնյակի մետրոն եւ այլն, որ Տիգրան Ավինյանը խոստովան ես, որ չեն կարող տարական ամենապրիմիտիվ բանը սարքեն, այս տարի Երևանի քաղաքապետարանը չհասկացավ ծավալները ոնց են հաշվում, ոնց պիտի անեն, ուղղակի իրանք բռնեցին անցած տարվա ծավալը անգամ երկուս են հարել, դրել են տենդերի, մտածել են այտենց սյո, ծավալները կփակեն, կպրծնեն, իտոգում մենակ հասկացան, որ գխավոր փողոցներն են մենակ ամենաառաջնահերթությունը տվել փոսերը փակելու, այդ էլ տվեցին, հասկացան երևի ծավալները պրծան, գսկի առաջնային փողոցներն էր, մինչ օրը տենում եք ժողովուրդ, մինչև հիմա սարքում չեն պրծնում, երևի ծավալներն էլ այսա պրծնելու, բայց փոսերը մնալու, ու այս գործակալական հիստի ժամանակ նոր թազա տենդերի մասին են խոսում, հա, երկրորդական փողոցներին պիտի թազա տենդեր դնեն, միջով էլ պիտի դնենք, դե թազը տենդեր դնելն էլ պիտի թազը ընթացքա, պայմանագրի կընդհանուր ժամանակ, անգործության փուլ, այսինքն դուրս է գալի, ժողովուրդ ջան, ասեմ իմանաք, մոտավոր պլյուս մինուս, հա, ասենց կարող մի 15 օրվա ընթացքով երկրորդական փողոցներում դեռ փոսանորոգում չի կատարվելու, տես մնալու է, այս ինչի համար Երևանի քաղաքապետարանի սխալ ղեկավարման համար, այսինքն ես չեմ հասկանում, Երևանի քաղաքապետարանը չի գիտի, որ դեկտեմբեր ամիսը գալիս է, դեկտեմբերի 31-ի նոր տարի է, նախորդ պետք է պլանավորել, որ քաղաքապետարանը չի գիտի, որ օրը տականում է մայիս, ապրիլ, որ փոսեր են բացվելու, այդ փոսերը պիտի տենդեր դնեն, փակեն, ինչ չգիտեն այդ ամեն ինչը, բայց եթե չգիտեն, դեն իրանք ինչ են անում, անկեղծ եմ ասում ժողովուրդ ջան, որպես Տիգրան Ավինյանի ղեկավարած Երևանի քաղաքապետարան գնահատում են որպես զրո, էլի նույն ֆրակցիայից, կուսակցությունից, հա, ասենք, որ տարբերություն եմ դնում Ավինյանի ղեկավարած Երևանի քաղաքապետարան ու նույն կուսակցության քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի մեջ, իրանց երկուսի մեջ եմ դնում տարբերությունը, ով է լավ ղեկավարը, միանշանակ Հրաչը ավելի իրանից երկուսի մեջ 1000 գլուխ ավելի լավ քաղաքապետ էլ է, քան Ավինյան, Ավինյանին 1000 անգամ խափում են, Ավինյանի հանձնարականները չի կատարվում, ո՞ր հանձնարականն ասեմ, հա, Ավինյանը բանը ասում, իր ասածը ոչ ոք չի կատարում, չի լսում, բայց ինքը դրանից հետո ի՞նչ քաղաքապետ պիտի լինի, ես էդ էլ չէի անդրադառնա, եթե մարդը խիստն է, ով որ իր հանձնարականները չի կատարում, աշխատանքից հանի շպրտի, ոչ թե հեռացնի, այլ շպրտի հանրային հրապարակայ, որ մյուս հանձնարականների ժամանակ
պատասխանատուները, հա, այդ որ այդ հանձնարարները ուղվումը, մարդիկ օրը գիշեր, գիշերով գնան եղունգները կրծեն, մտածեն քաղաքապետի հանձնարարականները ոնց պիտի կատարեն, որ ընդեղ ուրիշ տարբերակ չկա, կամ պիտի աշխատանքից հեռացնելու են, կամ ինքը պիտի այդ հանձնարարականը կատարի։ Հեսա մենք տեսնում ենք, ինչ հանձնարարական է լինում, մի ամիս հետաձգել, մի ամիս հետաձգել, հետաձգել, արդեն ես գործակալականը տենում եմ, արդեն ջոգում եմ, Ավինյանն էլ այն դգժվում, հա բայց գժվում ես ինչ ընդ, բա պիտի գժվի, որտեվ իրան լսող չկա, իր հանձնարարականները ոչ ոք չի կատարում, եթե չի կատարում, ուրեմն ինքը փուչիկա, ուրեմն իրա տեղը չի, ինքը պիտի գնա Տիգրան Ավինյանը համատիրության նախագահ դառնա, համատիրություն ղեկավարի, որտեղ ընդ 2-3 հոգի մարդը լինի ու վսո, որտեղ այդ մարդը չի կարում, այդ մարդը ոչ խստություն ունի, ոչ ոք իրանից աչոր դակլա չի տալի, հանձնարարականները չի կատարվում, ժողով ջան, հոյդեր սուտ չի, հանրային կա, որ հազարատ հանձնարարական կա, ոչ մի հանձնարարական Տիգրան Ավինյանի թամամ նորմալ չի կատարվում, հենց ինքը Տիգրան Ավինյանն է իր բերանով էտի արտահայտում, բա որ եթե չես կարում, Նիկոլ Փաշինյանը լասլը, հարց բարձրացնող կա, դուք պիտի խնդիրները լուծեք, եթե չեք կարում, հավաքեք հելը գնացեք, ձեր չաշխատելու համար, ձեր վատ աշխատելու համար ժողովուրդը պիտի չտուժի, դուք է պիտի պարգևավճարներ չստանեք դրա համար, ոչ մի բան չեք կարում անեք, պարգևավճար եք մի գլուխ ստանում։ Ժողով ջան, այս տեսանյութով կիսվեք կամ հենց նախորդ լայվիս տեսանյութը կիսվեք, տարածեք, թող այս հայտարարությունը իմանա, թե զինվորների զոհված, զինվորների հիշատակին կառուցվող պուրակը ինչ հայտարարություն է տիրում, այդ կյանքի պուրակը սարքել են թալանի պուրակ, սարքել են կոռուպցիայի պուրակ, հայտարարությունը, այսքանով ես ավարտում եմ, շնորհակալություն։